Այս տարի պետական ֆինանսավորմամբ ինստիտուցիոնալ հավատարմագրում կանցնի 5 քոլեջ եւս 2-ը իրենց միջոցներով։ Մասնագիտական կրթության որակի ապահովման ազգային կենտրոնը գործընթացը սկսել է փորձագիտական այցով Երևանի Հենակետային բժշկական քոլեջում։ Քոլեջի նախաձեռնությամբ միջազգայնացման ինչպիսի բան գործողություններ կնկարագրեք։ Միջազգայնացման գործընթաց, գործատուների հետ գործակցություն, կրթական ծրագրեր, դասավանդող անձնակազմ, փորձագիտական խմբի ներկայացուցիչներին հետաքրքրող հարցերի շրջանակը լայն է։ Այս կրթական հաստատությունում հավատարմագրումը դեռ մարտից են սկսել։ Քոլեջում նախ ինքնավելուծական զեկույց են գրել։ Ինքնավելուծության զեկույց գրելը բերում է բուհերի ղեկավարությանը եւ զեկույց գրող թիմերին հայացք գցելու սեփական խնդիրներին, վերհանելու սխալները եւ սրտացավության դեպքում այդ սխալների ուղղությամբ, թերությունների ուղղությամբ աշխատանքներ կատարելու։ Նախնական գնահատման փուլում ուսումնասիրել են հաստատության ինքնավելուծությունը, փաստաթղթերի փաթեթը, նաեւ ռեսուրսներն են դիտարկել, դասալսում արել։ Միջև գործընթացը սկսել է քոլեջի ներկայացուցիչների ու որոշ ուսանողների համար ՎՈԱԿ-ը վերապատրաստման դասընթացները կազմակերպել։ Սա հավատարմագրման գործընթացում պարտադիր պայման է։ Մասնագիտական կրթության հավատարմագրման համար սահմանված են 10 չափանիշներ, այդտեղ մենք կարևորում ենք առաջին մեր այսպես կարևորագույն հանգամանքը, թե ինչքանով են իրենց որակավորումները արժանահավատ շնորվում, դա հասկանալու եւ պարզելու համար դիտարկում ենք, թե ինչ կրթական ծրագրեր են իրականացվում քոլեջում, արդյոք քոլեջը ունի համապատասխան որակավորման դասախոսական համակազմ եւ ենթակառուցվածքներ ու ռեսուրսներ կրթական ծրագրերի վերջնարդյունքներին հասնելու համար։ Դիտարկել են նաև զարգացմանը միտված ինչ գործողություններ են իրականացնում ու շրջանավարտների քանի տոկոսն է իր մասնագիտությամբ աշխատանքի տեղավորվում։ Միջինում, որ ասեմ, մոտավորապես 60%-ից մի փոքր ավելը աշխատում է իր մասնագիտությամբ։ Մնացածը շարունակում են ուսումը բարձրագույն ուսումնական հաստատություններում, մի մասը արտերկիր են գնում, մի մասը ընտանեկան խնդիրների պատճառով ամուսնանում են, չեն աշխատում։ Անուղակի մերսում են կատարում կրծքավանդակի մեջ տեղում 30 հատ։ Երևանի Հենակետային բժշկական քոլեջը տարեկան 500-ից 600 շրջանավարտ է ունենում, ասում են, պահանջված մասնագետներ են կրթում։ Հավատարմագրման գործընթացի համար պատասխանատու կառույցին քոլեջն է դիմել, ցանկանում են որակը հավաստող փաստաթուղթ ունենալ։ Հավատարմագրումը հավաստելու է, որ պետության կողմից կրթության մասնագիտական կրթության որակը ճանաչելի է եւ այն համապատասխանում է պետական եւ միջազգային պահանջներին։ Վերջնական փուլում քոլեջները հավատարմագրվում են 2, 4 կամ 6 տարի ժամկետով։ Դեռևս հավատարմագրման մերժման դեպքեր չկան։ Վստահեցնում են, գործընթացն այն գործիքն է, որով մասնագիտական կրթությունը ճիշտ ուղու վրա կդրվի։ Քրիստինե Ոսկանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։